ստատի դողներ եթերում առողջ Արցախ հերոստան նախագիծն է ողջունում եմ նաև ձեզ այսօրվա իմ սիրելի ներկաներ եւ թեման ներկայացնեմ խոսելու ենք ցավի մասին թեման արցարցելու նպատակով այսօր տղավար են հրավիրել բժիշկ ന്യാրտաբան բժշկական գիտությունների տեխնացու ավետիս ավետիսյանին խնդրեմ ուրիշ Ոգնում եմ ձեզ բժիշկ եւ ինչպես ներկայացրեցի, խոսելու ենք ցավի մասին։ Երբ որ հիվանդը դեք է դիմում եւ ունի ընդհանրեն այս հատվածում, պարանոցի ստորին հատվածում ցավ եւ նշում է միաժամանակ ցավ, ցախ կամ աչ վերին վերջույթում։ Քանի որ ասացինք, որ ցավը լինում է նոցիցեպտիվ, այսինքն երբ որ մենք ունենք այդ նոցիցեպտային համակարգի այդ խնդիր, ցավը լինում է նեյրոպաթիկ, երբ որ մենք ունենք նյարդային վերջույթի վնասում կամ ինչ որ մի ընդգրկում։ Ուղակի մակերեսային եմ ասում։ Այս դեպքում մենք ամենայն հավանականությամբ գործ ունենք խառը բնույթի ցավի մասին։ Օրինակ, այս երկու ողերը, պարանոցային վերջին երկու ողերը միчев կան դիսկեր, դուք գիտեք, դաս կավառակներ։ Մենք ունենք նյութափոխանակության խանգարում, այսինքն դիսโทรֆիա, դեգեներացիա ժամանակի ընթացքում ողերը մոտացել են իրար, սեղմել են, առաջացրել են պրոտրուզիա, մենք ունենք փոքրիկ գրիժա։ Գրիժան սեղմում է այս յուսակի կողքով անցողնի արթալմատի վրա։ Խնդրեմ, տարածվում է վերջույթով՝ 1։ Եթե այն հստակ նստած ճուղերից, է ճյուղերից մեկի վրա, օրինակ՝ միչնակ նյարդի, մենք ունենալու ենք վերին վերջույթում երկրորդի, երրորդ մատերի արանգում, նայած մենք ընդգրկելու ենք զգացողական ճյուղը, շարժող ճյուղը, թե վեգետատիվ ճյուղը, մենք ունենել ենք համապատասխան սիմպտոմատիկա։ Կարող է մենք ունենանք թմրածություն, ուժեղ ցավեր, կաուզալգիաներ, ծակող, հատկապես եթե վնասվածքի մասին է խոսքը։ Մենք ունենք ծակցկոց, պար նաև կարող ենք ունենալ գույնի փոփոխություն, նաև կարող են քրտնարտադրության խնդիր ունենալ։ Նույնքերp ճաճանչային նյարդի, նույնքերp ծղիկային նյարդի հետ։ Ինչ վերաբերում է, հիշում եք խոսեցինք, որ ռադիկուլիտ կոչված է։ Radix՝ նյարդալմատ։ Արմատի մասին են խոսքը, radix՝ նյարդալմատային ցավային համախտանիշ։ Մենքստեղ ունենք, փաստորեն, ցերվիկալգիա, պարանոցի ցավ, ցախակոգմիա, ռադիկուլոպաթիա, հա՞։ Ու արդեն ինչպես ենք մենք ախտորոշում։ Նյարդը ինչ փուլում է գտնվում, վտանգը ինչքանով է, ախտահարումը։ Էլեկտրոնոէրոմիոգրաֆիայով։ Հիվանդը գալիս է ասում է՝ Բժիշկ ջան, սիրտս ցավում է, ծավում է, կրսանդակը սեղմում է, սրտաբանը ճիշտ ասում, ձեր մոտ ինֆարկտի ասում է, խնդրում եմ շուտ մի հատ էլեկտրոսրտագրություն անենք, եթե պետք է հետո էխոսրտագրություն։ Հիմա ինչպես որ սրտաբանն է, էկոգրաֆիով նայում, կարդում, որոշում սրտի վիճակը, կա ինֆարկտի կա կանthroպես փոփոխություն, թե ոչ, հետո լաբորատոր որոշ անալիզներ, տրոպոնինը որոշում, հետո սրտի կծկական ֆունկցիան, հետո կորոնարոգրաֆիա անում, մեր զոնդ, զոնդը, հետո ստենտը եւ այլն, չէ։ Հիմա մոտեցել է Հիվանդեն յարթաբանին, յարթաբանը նեյրոմիոգրաֆիա է օգարքում։ Անպայման, ընդ որում ցանկալի է որ կանգատները թմրածությունը այդ ցավերը հա եթե մենք նեյրոպաթիա են կասկածում գոնե 14-15 օր որ լինի որտես այն մինիմալ ժամանակահատվածն է որfor ապարատը նյարդի մեջ ինչ որ փոփոխություն կտեսնի երբ որ մենք արդեն փաստացի տեսնում ենք հստակ որ նյարդն է որ մակարդակում ունեն խնդիր Այդպես tunel-ային համախտանիշներ կան, չէ՞, կարպալտ tuneli համախտանիշ եւ այլն, երբ որոշակի opatkeratsrek tunel, որտեղով անցնում է յարթը անոթները ցայլամասային, ժամանակի ընթացքում այնտեղ սեղմվում է եղանում է այդ tunelը եւ սեղմվում է մեխանիկորեն յարթի վրա։ Այստեղ միանշանակ պետք է միկրովիրաբուժական միջամտություն, լայնացնում են tunelը, թե չէ պատկերացրեք ես ձեր մատը փակեմ այն դրանտակ ու զս ցավազրկիչ տամ։ Կոգնի՞ ձες, չի օկնի։ Միինչեւ որ ես դուրս չբացեմ ձեր մատը այդ վիճակից չազատեն որպեսզի եւ տաղավարի ներկաները եւ հերոստատիտողը տեղյակ լինի ինչ է նեյրոմիոգրաֆիան աշհադրություն էկրանին մի փոքրիկ տեղեկատվություն ախտորոշման վերաբերյալ կանկրսկային մակարդակ շատ հաճախ այն ցավերը, որոնք կենտրոնացված են, իզոլացված են, մենք շատ ավելի լավ ենք պատկերացնում, բայց մեր ժողովուրդը սիրում է ավելի միջկողային ևրալգիան, օրինակ, երբ ինչու? Որովհետև այստեղ նույն հաջողությամբ մի արթարմատը դուրս է գալիս, գալիս է, որ կողը սնուցի եւ պահպանի եւ զգացողությունը ապահովի տվյալ մկանի խմբի եւ այլն եւ այլ։ Այսինքան այս ճողավորման մեջ, եթե նմանատիպ մենք ունենք այստեղ գրիժա, ճողվածք, կամ այլ ցանկացած տիպի դեգեներատիվ փոփոխություն, որը հանգեցրել է դա կլինի սπονդիโลլիստես, թե սπονդիโลլիտիազ, այսինքն տեսեք, օստեոխոնրոզ բարը ես թողել եմ, ես անամոթես թողել եմ այդ շատ լավ բարը եւ օկտագործում եմ, կարող եմ օկտագործել շուրջ 24-25 տերմին, որոնկոր իրականում բնորոշվում են ողնաշարի հիվանդությունները։ Մենք ունենք փոքրիկ բեկոր այստեղ կառուցվածքային փոքրիկ օստեոֆիտ, որը ողվել է ժամանակի ընթացքում, ներհրվել է մկանի մեջ կամ մի아րթալматиկի մեջ եւ մշտական ցավ է պատճառում։ Մի հատ էլ փոքրի կոստիոֆիտ։ Այս կողմից ունենք, ունենք մի փոքր սկոլիոտիկ փոփոխություն ունենք, մի քիչ կիֆոզ, ունենք մի քիչ լորդոզ։ Սրանք էլ ողնաշարի էսաձև մնականոն կառուցվածքի, այդ մնական անմորտիզացիայի համար էսաձևը, չէ՞, բոլորիողնաշարը։ Այդ փոփոխություն ունենք այդտեղ եւ մի փոքր այսպես, մի փոքր այնպես։ Տեսեք, ցավի քանի պատճառ ունենք մենք։ Ցավը միայն չի կարելի դիտարկել, հա ցավում է եւ վերջ։ Ինչու է ցավում։ Որտեղ է տեղակայված ցավը։ Ի Արդյոք տարածվում է թե ոչ, որովհետև եթե ըստ պրոցեսի մեջ ընդգրկված է այս ச்சேրևացով, բայց արկանյարթը, այստեղ մտածումն է, այլե, մենք պետք է դեղորայքային փոփոխություն անենք։ Մենք չենք կարող միայն սովորական ցիկլոֆենակով, կետորոլակով կամ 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 դրանք հարуրավորեն նման դիպարատներով արցունքի հասնել։ Ավելին ասեմ, ես ձեզ հիվանդը միջև կհասնի բժշկին, բարեկամը հարևանը տատիկը օկնող ընկերուհին տտտտտ, նրան 15-20 հատ ցիկլոֆենակ ստացած գալիս են են երբոր իսկապես պետք է նշանակես արդեն չես կարող նշանակել, դեստամոքսը շարքից դուրս է եկել։ Օրինակ, քիչ չեն այդ ինքնաբուժման մինուսները։ Հիմա հաջորդը եկան գոդկասրբանային հատվածը, կարծես մեր ողնաշարի ամենից խոցելի հատվածներից մեկն է գոդկային 5-րդ L5 եւ S1 միջվող այն այս տարածության դիսկը ամենից շատն է ախտահարվում, որովհետեւ Ամբողջ ինֆորմացիան գլխից սկսած ուսերի բերը, պատկերացրեք ինչպես էսպես փիլիսոփ հայորեն, ամբողջը ընկած է այս կետի վրա, սա ամենից ծանր կետն է, ամենից շատ ծանրություն կրող կետն է։ Մեր բոլոր հոգսերից, մտքերից, իզաներից, մեր ուսերի բերից, միջև ամեն ինչը գտնվում է հենց այս կետում, L5-1 կետում։ Դրա համար ամենաշատ աղտարարվող կետն է, եւ այստեղ պատկերացրեք ញાર્થը Եվ նյարդարթալ մատները նայած աftահարվել են ենթադրենք L3 L4-ը, L4, L4 L5-ը, նրանցից յուրաքանչյուրը դուրս եկող նյարդարթը ունի որոշակի պատասխանատվություն, պատկերացրեք վերջույթն է, ազդրն է։ Մի մասը պատահովում է միջուղի հետին մակերեսը, կողնային մակերեսը, անատոմիայից բժիշկները եւ բժաշխատողները գիտեն ու ինչքան շատ են այդ նյարդերը։ Դրա համար այստեղի ganglion-ը պետք է այսպես հավաքվի ինֆորմացիան եւ հետեւություն արվի, թե ինչն է այստեղ։ Առաջին հերթին մենք ամենից շատ պետք է լսենք Հիվանդի գանգատի ցավի դեպքում։ Այ վերջին ԿՏ, ՄՌՏ-ը սրանք իհարկե այսօր ՄՌՏ-ն հատկապես IAM-ը համարվում է, է, համար է ոսկե ստանդարտ հետազոտություն ողնաշարի դեգեներատիվ դիսโทรֆիկ խնդիրները ախտորոշելու եւ հստակ ախտորոշում ունենալու համար։ Դեմ չեմ, բայց չի զիջում նաեւ անամնես, որովհետեւ այդ ինֆորմացիան պատկերացրեք այն վերջին 10-15% ինֆորմացիան է։ Եթե դու փայտը ճես մշակել, նավակ չես սարկել այդ անմշակ ֆայլի վրա լակ չես կսելու որ ֆայլի դու պետք է աշխատանքը անես վերջացնես վերջն փայլացնես ստուyg ավելի գեղեցիկ դարձնելու ավելի ճշմարտանման դարձնելու համար մենք պետք է ունենանք մշակված ուղեցույցեր ուղեցույցեր չափորոշիչներ որոնցով որ մենք առաջնորդվում ենք եւ դրանք պետք է օրենքով ամրագրված լինեն որբիսի հիվանդը եթե հանկարծ ինչ որ պրիտենզիաներ ունի ինքը արդեն առնչվի հիվանդանոցի իրավաբանի հետ եւ պետության առողջ պատասխանատուության Այսինքն ամենաթող եւ ամենակարող այդ բանը չպետք է լինի, բայց հիվանդը պետք է հասկանա, որ առաջին հերթին մի հատ ռենգեն անենք, հասկանանք այնտեղ կան ընդհանրապես դեգեներատիվ փոփոխություններ թե ոչ։ Եթե չկան, չի իբացառում, որ դա լինի կապանի ձգմանցավ, ֆիզիկական ոչ ճիշտ բերնվացության արդյունքումի այդ եկածצב, սովորական մրսացության մենք հայրը սիրում ենք, չէ՞, վինտիլյատորի տակ քնել։ Մենք սիրում ենք կոնդիցիոների տակ կտնել սառը եւ այլն այսինքն այնպես չի որ մեր այդ առողջության հիգիենան շատ բարձր մակարդակի վրա է եւ մկանի בורբոկվածությունը միոզիտը կարող է շատ ավելի դժան ու երկար ծավալի ել քան միջվողային սկավառակի ճողվածքը հիվանդը գալիս է նկարում ենք տեսնում ենք որ կա միջվողային տարածությունները մոտ են իրար ենթադրում ենք որ այսպես կոչված դիսկը նստել է հիմա Եթե մենք ունենք բացի տեղային ցավը, տարածվող ցավ վերջույթներից որևիցե մեկով, ամենայն հավանականությամբ հետին մակերեւույթով կամ կողնային, մենք ասում են գիտեք ինչ, առաջարկում են որ դուք անցնեք MRI։ Ինչու՞, որովհետև MRI-ն ցույց է տալիս նաև հարակից հապուկ հյուսվածքները եւ ոչ միայն ինքը ցույց է տալիս նաեւ յարթալմատի վիճակը եւ այլն եւ այլն մենք կարող ենք այստեղ ախտորոշել ուռուցք կասկածել ուռուցք մենք կարող ենք սկզբում նշանակել կատե կատեյով բավարարել կամ ասնել առաջ մենք կարող ենք նշանակել էլեկտրոնային ռոմիոգրաֆիա մենք կարող ենք 50-ից 60-ին մոտ կնոջը նշանակել դենսիտոմետրիա կամ ամբողջ ողնաշարի կամ գոտկային հատվածի, որը հիմսի կառուցվածքը հասկանանք ոսկրի խտությունը, փխրունությունը, այսպես ասած, ամրությունը, կա ոստեոպենիա, դա միջանկյալ փուլն է միջև ոստեոպարոզի, եթե կա ոստեոպարոզ, այդտեղ արդեն էնդոկրինոլոգները եւ մատոլոգները լրիվ ուրիշ ձևով են բուժում, բուժում են այդ հիվանդությունը։ Բայց ինչու զարգացավ այդ ոստեոպորոզը մեկ օրում չի որ զարգացավ։ Տարիների ընթացքում կալցիումի վիտամին D-ի խնդրի պատճառով։ Դրա համար էլ էլ արդեն մեր մյուս կուլտուրան պետք է գա։ Մեր հիվանդը ոչինչ չի արել կյանքում, ոչ մի կերպ չի հետազոտվել, բժիշկի չի գնացել եւ բարձանում է դրանով, եկել է եւ ուզում է 5 դրոպե ու մի հարցերի պատասխանը ստանալ։ Եվ ինքը հիվանդը ցավոք սրտի դիագնոզը այնքան ցածր է, որ գալիս է բժիշկ դեմի բան գրի գնամ։ Դե ինչ անի բժիշկը։ Անկախ նրանից պոլիկլինիկական օղակում է աշխատում, հայտնի մասնավոր կլինիկայում է աշխատում։ Եթե մեր հիվանդների, մեր ռացենտների ազգաբնակչության բժշկական կրթական այդ ցենզը այդքան է դժվար է։ Բայց եթե դու ցածես, եթե դու ուզում ես իրատեսական նպատակներ ունենալ քո առողջության կազմակերպման հարցում, դու պետք է կարողանաս բժշկին լսել եւ համաձայնեցնել։ Բժիշկն էլ պետք է ասի. ոչ թե փորձաដաշտ է, այլ բժիշկը չի կարող 100% նախապես իմանալ տվյալ ըգպարատը, տվյալ դեղամիջոցը։ Նրան այդ չափ կոգնի, թե ոչ։ Բացի այդ բժիշկը չի կարող ցավը վիրահատել, չի կարող շոշափել, կտրել, կշռել, գնահատել, տեսնել։ Նա պետք է հիմքն ունի հիվանդի ներկայացածը։ Իսկ հիվանդը անհատ է։ Հիվանդը մարդ է, անձ է, որը որ հոգևոր էակ է։ Եվ դու չգիտես այդ հիվանդը այդ դիշեր ցավից առաջ ամուսնու հետ ընդհանրեն կինը վիճել են որ առաջուտ եկել է ռժքեն տրամադրություն չունի մի այլ բան է այ ժամանակ նրա ցավերից խոսել եմ։ Մի այլ բան է շատ ավելի հանգիստ ժամանակ։ Հետո երբ որ Հիվանդը գαλλισε բժիշկի, ցավը մի քիչ անձնական դիրույթից եկող բան է։ Ցավերը շատ հաճախ իհայտ են գալիս հոգեոր ստրեսի արդյունքում։ Հա, ինչ որ խնդիր կա ընտանեկան, երեխան ասում է մեջքս ցավում, այն չի երեխան։ Մեծ երեխանը էլ կա մեջքը սկսում է ցավել։ Ինչ որ բան ճանելու համար գլուխն է սկսում ցավել։ Կոնֆլիկտ եղավ, չի ուզում ամուսինը գնա ընկերների հետ ռեստորան, ուզում է տանը անցկացնի, կնոջ սաստիկ գլխացավը բռնում, միջév անգամ շտապօգնություն են կանչում։ Դրա համար ցավը միջ մասնագիտական մոտեցում է պահանջում։ Ցավի համար պետք է ունենալ վերապատրաստված լուրջ թիմ։ Աշխարում կան հոգեթերապևտներ, ովքեր մասնագիտացված են ցոթ ցավի թերապիա կազմակերպելու վրա։ Այսինքն, գիտեք, ինչ մենք բաղականին հետ ենք։ Սա պետք է արձանագրել, պետք չի սրանից ամաչել եւ պետք է փորցել, շարժվել առաջ։ Իհարկե մենք առողջապահության ոլորտում ունենք բազմաթիվ այլ հրատապ խնդիրներ եւս։ Բայց ծախսում է ուղագի գնաց բժիշկի, նեյրոմիոգրաֆիան, ծավ ամրտեան ծավ վճարեց, եթե ինքը չվճարեց, պետությունը վճարեց։ Դեղը գնալը, տրանսպորտը, այս կողմեն կողմեն կոմ, այս ուղագի ծախսերն են։ Անուղագի ծախսերը սովորաբար կապված են հիվանդը եկավ բժշկի Միամի սպարկետ ստացոնար, վիրահատվեց եւ այլն եւ այլն, ինքը աշխատանքի չգնացել։ Աշխատավարձը փոխատուցեցին, բյուլետենը ծածեցին։ Եվ այլն, եւ այլն։ Եվ անուղակի ծախսերը, որ հաշվում են, զարգացած երկրներում ցավը հաշվում են ասպես։ Հիվանդության բուն ծախսերը ուղակի եւ անուղակի ծախսերը առաջին տեղում է ցավը։ Միացյալ Նահանգներում ես ես ասում եմ 13-14 թվականի վիճակագրական տվյալներ, որտեղ դրանից այն կողմ այդպես նոր լուրջ տվյալներ չկան։ 645 միլիարդ դոլար տարեկան ԱՄՆ-ն ծախսում է ցավի բուժման համար ընդ որում ոնկոլոգիական հիվանդությունների համար ծախսում է 309 միլիարդ։ Սիրտանոթային հիվանդությունների համար 210 միլիարդ դոլար եւ շաքարային դիաբետի բուժման համար եւ այլ նյութապոխանակության խնդրումով ընդհանուր 158 միլիարդ դոլար։ Գումարը իհարկե տեսնեք որ ոնկոլոգիան սիրտանոթային դիաբետը, բոլորը որոնք քրոնիկ ցանը հաշմանդամությամբ ընթացող հիվանդություններ, բոլորը իրար հետ համալյա հասնում են ցավին։ Ինչու՞, որովհետև ոնկոլոգիական հիվանդությունները ի վերջո հանգեցնում են ցավի, պալիատիվ խնամք, պալիատիվ բժշկություն, ցավի բժշկություն, գիտեք ինչ, սաստիկ ցավեր ունեն ոնկոլոգիայի հիվանդները։ Շաքարային դիաբետը, անպայման դիաբետիկ ցավային պոլինեյրոպաթիա, որը կազմում է շատ լուրջ տոկոս կեսը հիվանդների կեսի մոտ 5-ից 7 տարվա ընթացքում զարգանում է նեյրոպաթիա։ Մի մասի մոտ այդ նեյրոպաթիան ուղակի համանաֆակվում է թմրազությունով, տհաց զգացողություններով, մի մասի մոտ իհայտ է գալիս նեյրոպաթիկ ցավային համախտանիշ։ Այսինքն դա ահռելի մեծ տիվ է կազմում, եւ այս բոլոր հիվանդները պատկերացրեք քրոնիկ ցավով, ընդհանրապես ընդունված է հաշվել այսպես հասարակության մեջ պոպուլյացիայում ցանկացած երկում 20-ից 30% ունի քրոնիկ ցավ։ Դրանցից 1.2%-ը ունի քրոնիկ ցավ, որը ոչ մի կեր բուժման չի ենթարկվում։ Եվ אפես թաստորեն, եթե օրինակ ինչ-որ մի երկնում ապրում է 1.5 միլիարդ մարդ, իսկ այդտիպի երկրներն մենք գիտենք, ուրեմն հաստատ այնտեղ 20-ից 30%-ը ունի քրոնիկ ցավ։ Անթամենը 300-400 միլիոն մարդ, որոնցից 2%-ի ցոմը արդեն հաշվեկինքներդ ցավն է ընտանելիա։ Ցավի կարևորությունը ընդգծելու համար ես չեմ, որ պիտի խոսեմ։ Ես այսպես ողջերովված խոսում եմ, որովհետև իրականում շատ լայն է այս ոլորտը։ Իրականում ճանապար եկած է այդ բանը։ Խնդիրը սրանում չէ, խնդիրը նրանում է, որ մենք ահագին ճանապար ունենք անցնելու։ Եվ իհարկե ասում են մի ծախկով կամ երկու ծախկով գարուն չի գալիս, բայց ես խիստ հավատացած եմ, որ այն թիմը, որ մենք փորձում ենք ստեղծել, ունենք արդեն այդ հիմնական կորիզը։ Եվ ես շատ ուրախ կլինեմ եւ հպարտ կլինեմ, որ նայեւ Արցախում մեզ միանան այդ բժիշկները, հետագայում եւ մենք այստեղ էլ միջոցառումներ շարունակենք կազմակերպել։ փորձում Մենք փորձում ենք համախմբել այդ բոլոր բժիշկերին ու մարդկանց, ովքեր այսպես թե այնպես առնչվում են այդ ցավի հետ։ Մենք ունենք ֆիզիոթերապևտիկ բաժանմունքներ, որտեղ հիմնականում բուժում են ցավովի հիվանդների։ Մենք ունենք ռեհաբիլիտացիոն կենտրոններ, որտեղ բացի շարժողական խանգարումներից ենթադրենք, որոնկելի հիմնականում նյարդաբանական հիվանդություններ են, բուժում ենք ցավը։ Մենք ունենք շատ ու շատ ինստիտուտներ կայացած, որտեղ մենք ամեն օր բժիշկները բուժում են ցավը, բայց իրենք չեն կոչվում ցավի մասնագետ։ Ինչու՞, որովհետև չունեն այդ դիպլոմը, չեն ստացել համապատասխան կրթությունը։ Իրականում, եթե մենք գույքագրում անենք, մենք կտեսնենք, որ Հայաստանի հանրապետությունը եւ Արցախը, թեկուս սովետի ժամանակաշրջանում բավականին լուրջ հայերեն, ասեմ, դպրոցներ ունեցել։ Եկի սակատակ ասեցի ու այդ աշխոլա արտահայտությունը շատ արդյեական է չէ՞ մեր հասարակության մեջ։ Մենք այդ. այդ դպրոցը ունենք։ Հիմա մեր հաջորդ քայլը ի՞նչն է՝ հավաքել այդ բոլոր մարդկանց, հասկանալ, մշակել պետական ռազմավարություն եւ աշխարհին համահունչ փորձել նաեւ ներկայացնել հայաստանի ռազմավարությունը։ Միջինում 20-ից 30 տարի են անցել այնպիսի պետությունները, ինչպիսիք են Գերմանիան, Իտալիան, Բելգիան, Ավստրալիան, Կանադան, իսկ այնտեղ կա հյուր շատ հզոր ցավի ինստիտուտներ, ոչ թե ինստիտուտ հիմնարկի խոսկայի, դանու, մասին են խոսքը, այլ ընդհանուր աշակոլայի մասին են խոսքը, եւ նրանք ունեն 100ավոր -100 մասնակիցներ նրանց ասոցիացիաներում։ Մեր ասոցիացիայում դեռ կա 15-20 անդամ, լիիրավ մարտիկ, ովքեր իրենց տեսնում են ցավի մեջ, եւ շուրջ 100 Facebook-յան համագիրներ, մեր էջի, որոնք որ մեր ընտրանքով նրանց ինի Initiative-ով կամ էլ հราวիրել համախմբել ենք մի հարկի տակ, եւ այդ մարդիկ սպասում են, թե ինչ պետք է առաջարկեն իրենց։ Իսկ մենք առաջարկելու ենք այն, ինչ առաջարկում եւ պահանջում է աշխարհը։ Մենք այսօր համարվում ենք եվրոպական գոտու ավելի շատ երկիր, եւ մենք մտնելու ենք այդ ցավի եվրոպական դաշնության կանոնակարգի մեջ եւ մեր առաջ պայմաններ ադրվելու, որ մենք համահունջ լինենք եւ կամած կամած Եվ այսօր նստած են այստեղ մասնագետներ, ովքեր ヴァղվա նեղ մասնագետներն են, առաջին կուրսի ուսանողները բժշկական քոլեջի եւ Մարտիկ Ար차խի Մայլբուհի եւ ուղագի քաղաքացիներ, ովքեր պոտենցիալ շահառուներն են, այդ ցավ, ցավի ֆիքտրով 30 տարի հետո բժշկի դիմողներ չի բացառվում, որ հենց այստեղ նստած բժշկին, եւ այս բժիշկները արդեն այս ցերունդը պիտի որ ունենան մեր երկրում այդ համակարգը։ Նա կարող է ընդրել կլինիկական օրդինատուրա եւ դառնում է ցավի մասնագետ։ Այսօր մենք դրանից շատ հեռու ենք դրա համար հարգելով մեր բոլոր գործընկերների այս բախվացությունը նրանց յուրաքանչյուրուն ունի իր հետաքրությունը որտեղ ցավով չմիայն դիտությունը սահմանափակվում ես լիա հույս եմ որ առաջիկա 10 տարիների ընթացքում առաջ չեմ ընկնում մենք աշխարհին կունենանք ասելիկ, որովհետև իրականում մեր փոքրիկ գողթրիկ այս երկու պետությունները կարտեզյուրակետիկներ են, բայց մենք աշխարհին հանճարև մարտիկ ենք միշտ դալիս։ Ես շատ ուզում եմ, որ անպայման մենք ունենանք կայացած ցավի ինստիտուտ, որ մեր բժիշկները կարողանան նաև իրենց գիտական աշխատանքներով ինչ որ լուրջ ներդրում անել։ Ոչ թե որ ուսումնասիրել եմ այսինչ ռեգիոնի այսինչ, չգիտեմ, ֆիբրոմիալգիան, այլ այնպիսի գիտական աշխատանքներ, թե Մայերբուհուն, թե մեկ ուրիշ կրթական օջախում, որոնք որը ակտպագրվում միջազգային համագրերում եւ այսպես Հայաստանը եւ հայկական ազգանունները այդ շուկայիմ եւս կավելանանի։ Ինչու եմ ասում շուկա, որովհետեւ այնտեղ շատ դեպքերում գիտությունն ավելի շուկայական հարաբերությունների մեջ է։ Այն Իսկ ես բժիշկ հավատում եմ, որ ես այնքան աշխատեմ այս ոլորտում, գլուսաբանեմ բժշկագիտության նորությունները, Arroryan, եւ մի օր էլ մենք էլի միասին կխոսենք ասոցիացիայի, արդեն հզոր ասոցիացիայի մասին, ով անդամագրված է միջազգային օրենք կարծում եմ թյուշանայի դորը։ Հերո չէ եւ իրատեսական է եւ վստահ եմ որ այսքան պատերազմներից ու երկրաշարժներից ու խնդիրներից հետո այսքան ցավերից հետո մեր ազգը փառք աստով որ այսքան էլ ոգի եկաննու։ Շնորհակալություն հայտնելու բժշկին իր քելակե մտքերի համար։ Իսկ ես ամփոփելով նշեմ որ ապրենք անցավ։ Սա է բոլորի ցանկությունը։ Առողջապրենք։